Արաբկիրի հարկային տեսչությունում տնտեսության մեջ ստվերի կրճատման ուղված միջոցառումները սկսվել են հարկ վճարողների թիրախային ցանկերի ձևավորումից։ Առանձնացվել են այն ռիսկային ոլորտները, որտեղ հարկերի վճարման հետ կապված որոշակի խնդիրներ կան։ Ուսումնասիրություններից պարզվել է, որ առավել ռիսկային են դիտարկվում ներմուծման, շինարարության և արտադրության ոլորտներում գործող ընկերությունները։ Նրանց առաջարկվել է ինքնուրույն բարելավել առաջադրված ցուցանիշները, ժամանակին կատարելով հարկային պարտավորությունները։ Մի մասը պատրաստակամություն է հայտնել ինքնուրույն վերանայել նախկինում թաքնված եկամուտները։ Պահանջը չընդունող ընկերությունների նկատմամբ հուլիսի 1-ից ուժեղացված հսկողություն է իրականացվում։ Կազմակերպության մոտ ուսումնասիրություն էր կատարվել, որ չունի ձևակերպված աշխատող։ Կազմակերպության մոտ ուսումնասիրություն էր կատարվել նաև մի քանի այլ իրացման հետ կապված երևույթներ, չներկայացվող հաշվետվություններ, տարբեր չափորոշիչներ, որը իրեն հերթին հուշել էր ուշադրության պահանջի վերաբերյալ։ Օրինազանցների նկատմամբ ձեռնարկված հսկողական միջոցառումների ժամանակ Արաբկիրի հարկային տեսչությունում հարկային դաշտի շրջանցման ուշագրավ դեպքեր են բացահայտվել։ Տուրնաընկերությունը փորձել է ներգրած 20 տոննա խմորիչ իրացնել ընդամենը մի քանի օրվա ընթացքում, սակայն տեսչության աշխատակիցները պարզել են, որ վաճառքի իրականացման օրերին վայրը, որտեղից իբր իրացվել է ապրանքը, իրականում փակ է եղել, այսինքն վաճառքը կատարվել է փաստացի չաշխատող մանրածախ առևտրի կետից։ Ունենալով նոր սերնդի ՀԴՄ-ը, որը տալիս է մեզ հնարավորություն օնլայն կարգով հետևելու տնտեսվարողի կողմից իրացումներին և մեր կողմից ձեռնարկված հսկողական գործառույթների արդյունքում կարողացանք պարզաբանում տալ տնտեսվարողի մոտ, որ նշված կետը չօգտագործելով իրացումը կատարվել էր այդտեղից և մի շարք ապացույցների արդյունքում օրենքի շրջանակներում հսկիչ դրամարկային մեքենան հաշվառումից դուրս բերվեց։ Խոշոր հարկային պարտավորություններից խուսափելու ուշագրավ դեպք է բացահայտվել նաև Էջմիածնի տարածքային հարկային տեսչությունում։ Ուրախ և տխուր ընկերությունում արձանագրվել է ավելի քան 428 միլիոն դրամի լրացուցիչ հարկային պարտավորություն։ Մենք ստուգել ենք հարկ վճարողի սկզբնական հաշվապահական հաստատիղթերը և դա համեմատել ենք վերջինիս կողմից Էջմիածնի տարածքային հարկային տեսչությանը ներկայացրած հաշվարկ հաշվետվություններին։ Համապատասխանում են արդյոք հաստատիղթերում առկա տվյալները ներկայացրած հաշվարկ հաշվետվություններում ներառված տվյալների հետ։ Իրացման շրջանառությունների իրական ծավալները թաքցնելու և հարկերի չարամտորեն խուսափելու փորձերի բացահայտման ուղված միջոցառումները շարունակական են լինելու։ Աննա Գրիգորյան, ժամը լրատվական։